Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Որը երաշխարհին է ժամանակակից հետազոտական և նորարարական գործունեությունը, որտեղ բարձրագույն կրթությունը լծորդվել է հետազոտությունների ու գործնական կիրառման հետ։ Այսինքն սա այն է, ինչի մասին Տիկին Անդրեասյանը ասաց, այսինքն բարձրագույն կրթությունը հետազոտահեն, այսինքն գիտությունը բարձրագույն կրթության մեջ ներառված այս միջավայրն ապահովելու։ Ակադեմիական քաղաքներ նպաստել է ձեռք բերված գիտելիքի և արդյունքների կիրառելիության և առևտրայնացմանը, այսինքն այս մասով ակադեմիական քաղաքում ի սկզբանե նախատես հայեցակարգում էլ կա փորձարարական մշակումների համար հատուկ տարածքներ, ինչպես նաև գիտությունից դեպի շուկա այդ շղթան երաշխավորող ենթակառուցվածքներ։ Ակադեմիական քաղաքը նաև, ինչպես մեր ճարտարապետները կներկայացնեն, ինքը ոչ միայն ուսումնական և գիտական տարածք է, այլ նաև մտավոր և մշակութային ժամանցի համակցված միջավայր է, որը պետք է ակտիվ լինի 24 ժամ 7 օր, այսինքն ինքը շնչող, ապրող նաև քաղաք է։ Այդ մասով ակադեմիական քաղաքում նախատեսված է քաղաքի սիրտը, որը ավելի մանրամասն Թոբիասը կներկայացնի, որտեղ կան մշակութային ժամանցի տարբեր օբյեկտներ, հա, ու այսինքն մարդու մշակութային կյանքը նույնպես պետք է հնարավոր լինի կազմակերպել ակադեմիական քաղաքում, ու այդտեղ մարդիկ կգան նաև այդ մշակութային միջավայր մտնելու և առնչվելու համար։ Գիտական և նորարարական փոխկապակցություն աշխարհող միջավայր, այսինքն սրա իմաստը կարման դրանում, որ ակադեմիական քաղաքը նաև դեպի իրենը ձգելու մասնավոր բարձր տեխնոլոգիական կազմակերպություններ, որոնք ըստ էության հանդիսանում են գիտական արդյունքի սպառողները, այսպես ասած, միևնույն ժամանակ նաև ինքը որպես այդպիսին ակադեմիական քաղաքը դառնալու է բարձր տեխնոլոգիական կազմակերպություններ հենց ծնող միջավայր, այսինքն հենց ակադեմիական քաղաքից էլ պետք է առաջանան տարբեր տեսակի նախաձեռնություններ, որոնք հետագայում պետք է հավակնեն ավելի բարձր արտադրողականության։ Խոսքով ու էլի ինչպես նշեցին, այդ ամեն ինչին նպաստող ենթակառուցվածքներ պետք է լինեն այդտեղ։ Սրան զուգահեռ նաև, ինչպես Տիկին Անդրեասյանը նշեց, գոյություն ունի նաև զուգահեռ ընթացող բովանդակային մասը այս ամբողջ բարեփոխումների, որը բուհերի խոշորացման և գիտական կազմակերպությունների հետ միավորման ծրագիրն է։ Այս պարագայում խոսակցություններ է սկսելու համար կառավարության կողմից առաջարկվել է հետևյալ 6 խոշորացված բուհերի կլաստերների, այսինքն գաղափարը, այսինքն սա այն ձևաչափն է, որի մեջ մենք առաջարկում ենք ձևավորել մեր քննարկումները, հա, ծավալել քննարկումները։ Դա դասական կլաստերն է, որը այն միջավայրն է, որտեղ իրականում են հիմնականում հիմնարար գիտությունների ուղղություններով կրթություն և հետազոտություններ, բժշկական կլաստերն է, որտեղ բժշկական կրթություն ու բժշկական և կյանքի մասին գիտությունների ուղղությամբ հետազոտություններ կարվեն։ Երրորդը, այստեղ համարակալում է լրիվ կամայականը, հա, այսինքն ոչինչ չի նշանակում։ Տեխնոլոգիական կլաստերն է, որտեղ տեխնոլոգիական կրթություն և հիմնականում կիրառական գիտությունների ուղղությամբ հետազոտություններ ու փորձարարական մշակումներ են արվելու։ Կրթական կլաստերը, որտեղ կրթության ոլորտում կկազմակերպվի ուսումնառությունը և նաև կրթության ոլորտի հետազոտություններ կարվեն։ Արվեստների կլաստերը, որտեղ արվեստի տարբեր այն ինչ որ կա մեր մոտ և այդտեղ նաև այն ինչ որ չկա, այդ ճյուղերով կրթություն և հետազոտություններ են իրականացվելու, այդտեղ նաև ներառելով մշակութաբանության ոլորտը, հա։ Եվ վեցերորդը, վերջինը սպայական կլաստերն է, որտեղ ներքին և արտաքին անվտանգային ուղություններով կրթություն, վերապատրաստումներ և ինչ չէ նաև հետազոտություններ են արվելու։ Հիմա թեթև անդրադառնանք հաճախ տրվող հարցերին, չեմ հավակնում, որ ամեն ինչ սպառիչա, բայց ամենահաճախ հանդիպած հարցերն եմ։ Առաջինը, թե ինչու ենք բարձրագույն կրթության և գիտության ոլորտների զարգացումը տեսնում հատկապես ակադեմիական քաղաքի կլաստերների տեսքով, հա։ Նախ, այստեղ շատ կարևոր է այն հանգամանքը, որ Հայաստանում առնվազն ժամանակակից բարձրագույն կրթությունն ու գիտությունը միշտ եղել է, գործել է, զարգացել է ակադեմիական քաղաքի կամ կլաստերային տրամաբանությամբ, հա։
Այսքան ի սկզբանե բոլոր բուհերն ու գիտահետազոտական կազմակերպությունները եղել են այդ տողակաձև այգու շրջակայքում հիմնականում։ Ըստ էության դրանից հետո քաղաքի զարգացմանը զուգահեռ այդ ժամանակ քաղաքի ծայրամասերում, հա՞։ Դրանից հետո քաղաքի զարգացմանը զուգահեռ որոշ գիտահետազոտական ինստիտուտներ, այդ թվում նաև գիտության զարգացմանը զուգահեռ ընդլայնվել են ու տեղափոխվել են մի քիչ ավելի հեռու Զեյթուն թաղամասը, որը էլի այդ կլաստերիզացիայի կոմպոնենտ ունեցել, այդ թաղամասում մի շարք գիտահետազոտական ինստիտուտներ են հավաքվել։ Այսինքն այս երևույթը մեզ անծանոթ երևույթ ու մեր համար բավականաչափ սովորական երևույթ է, ըստ էության հիմա դրա երրորդ փուլն է այսինքն տեղի ունենում, էլի մենք տեղափոխվում ենք մի քիչ հեռու քաղաքային ոնցոր կյանքից, հա, 17-րդ թաղամաս, որտեղ էլի ձևավորվելու է, կազմակերպելու է այս կլաստերային կրթության և գիտության կազմակերպման գործընթացը։ Նմանօրինակ ծրագրերի ինչ նախադեպել կամ այլ երկրների փորձ կա, այստեղ կարող է նշել, որ սա գլոբալ գործընթաց է, այսինքն բուհերի խոշորացումը և գիտական կազմակերպությունների հետ միավորումը, դա ընդհանուր ոնցոր ներկա ժամանակներում ընթացող գործառույթ է, որի նպատակն է ռեսուրսների արդյունավետությունը, նպատակն է մեկտեղումը, ինչը այդ մտավոր ներուժի, ինչը նպաստում է այդ թվում նաև միշտ դիսցիպլինարության զարգացմանը ու նաև օպտիմալ ռեսուրսների օգտագործմանը։ Նման օրինակներ, օրինակ նույն մեր գործընկեր կազմակերպությունների օրինակն եմ բերել այստեղ, Մյունխենի տեխնիկական համալսարանը, Մյունխեն քաղաքից իր բոլոր ենթակառուցվածքները տեղափոխել է քաղաքից դուրս, հա, Գարխինգի կամպուսը իր ամենամեծ կամպուսներից է, 60 հեկտարի չափ, այսինքն այնտեղ մեկ կամպուսային տրամաբանությամբ զարգացվել, ձևավորվել է այդ Մյունխենի տեխնիկական համալսարանը արդեն ոնցոր երկրորդ գեներացիան, հա, համալսարանական։ Լոնդոնի արվեստների համալսարանը, որը մի շարք, եթե չեմ սխալվում, 6 բուհերի միավորմամբ առաջացած մեծ համալսարանական էլի կոմպլեքս է, որը տեղափոխվել է էլի քաղաքի ծայրամասային կամ լքված թաղամասերից մեկը, ալրաղացի տարածք նախկին, ըստ էության հիմա այնտեղ ժամանակակից շատ գեղեցիկ ու ներառական մասնակցային միջավայր է ստեղծված։ Այս առումով նաև Հայաստանի մասին խոսելից պետք է մի թեթև հասկանանք նաև մասշտաբները, հա, երբ որ մենք խոսում ենք մեծ երկրներում տեղի ունեցող պրոցեսների մասին, կարող է մեր մոտ թյուր տպավորություն ստեղծվել, որ այն ինչ որ մեծ երկրներում արվում է, դա ածանցելի է նաև Հայաստանի համար, բայց իրականում նույն Մյունխենի տեխնիկական համալսարանը արդեն իսկ 50,000-ի կարգի ուսանող ունի, իսկ Հայաստանի Հանրապետությունը մենք գիտենք ընդհանուր ուսանողական համայնքը 75 մաքսիմ 80,000 հիմա, այսինքն ըստ էության Հայաստանի Հանրապետությունում մեր ուսանողական համայնքը այդ մի մեծ համալսարանի համայնքը, այսինքն այս պրոցեսը, երբ որ խոշորացման պրոցեսը իրականացվում է, արդեն իսկ դրանից բացի այլ բան չի մնա։ Միևնույն ժամանակ բնակության թվաքանակը պետք է հաշվի առնել, այսինքն պրոպորցիաները, երբ որ վերցնում ենք հաշվարկի մեջ, այն ինչ որ արվում է օրինաչափ ու տրամաբանական, այսինքն ոչ մի տարօրինակ գործընթաց տեղի չի ունենում այդ առումով, հա։ Ֆինանսավորման մասը ամենահաճախ տրվող հարցն է, ինչպես և ինչ միջոցներում է ֆինանսավորվելու ծրագիրը։ Ծրագրի ֆինանսավորման հիմնական աղբյուրը և դա նշված է նաև հայեցակարգում դա պետական բյուջեն Հայաստանի Հանրապետության ու արդեն իսկ շրջանառվող միջնաժամկետ ծախսային ծրագրով նախատեսված են միջոցները, այդ թվում նաև ներառված է հաշվարկը ամբողջ ծրագրի մասշտաբով, բավականաչափ մեծ գումար է նախատեսված, դա գոյություն ունի շինարարության արժեքի խոշորացված արժեքներով հաշվարկ, հա, ցուցիչներով։ Առաջին մոտավորությամբ արժեքը կազմում է 1.2 տրիլիոն դրամ, բայց դա ամենանախնական հաշվարկն է, քանի որ գլխավոր հատակագծի և նախագծման աշխատանքների զուգահեռ անընդհատ ավելի ցուցիչները հստակեցվում են ու ըստ այդմ ծախսերը ավելի հստակեցվում են։ Դրան զուգահեռ ակադեմիական քաղաք միջավայր, ակադեմիական քաղաք ծրագրի համար, ակադեմիական քաղաք ծրագիրը բացել լինելու միջազգային գործընկեր ֆինանսական կառույցների համար, մենք մի շարք կառույցների հետ արդեն իսկ խոսակցություններ ենք տանում, հա, բանակցություններ,
ներդրումային կառույցների համար, վարկային միջոցներ ներգրավելու համար ու օրենքով չարգելված այլ միջոցներ, բայց այստեղ նաև կարևորանշել մասնավոր կապիտալի ներգրավումը, որովհետև ակադեմիական քաղաքում նաև կան գործառույթներ, որոնք առանց որևէ խնդրի կարելի արտապատվիրել, ասենք նույն հանրակացարանների աշխատացնելը կլինի կամ այնտեղ սննդի կազմակերպում ինչ-ինչ բազմաթիվ են ենթակառուցվածքները, այսինքն ինքը լինելու է բավականաչափ ներառական, բայց հիմնական մասը դա պետական բյուջեն է։ Մյուս հարցը, թե ինչու ներդրումները չեն արվում առկա ենթակառուցվածքներում, այստեղ այս հարցադրման մեջ մի թեթև խնդիր կա իբն է, որովհետև առկա ենթակառուցվածքներում ներդրումները արվում են, ինչպես Տիկին Անդրեասյանը նշեց, գիտության ոլորտի մասին այս մասում նշան, որ գիտության ոլորտի ֆինանսավորումը 18 թվականի նկատմամբ արդեն իսկ 2.5-ը պատկվել է, եթե ոչ ավել, ու մի շարք ծրագրեր են արվում ենթակառուցվածքների զարգացման, ենթակառուցվածքներում ներդրումների, նոր գիտական սարքավորումների. Առայժմ այսօրվա դրությամբ մենք յուրաքանչյուր տարի գիտական սարքավորումների մեջ անում ենք ավելի շատ ներդրում, քան դրան նախորդող բոլոր տարիների ընթացքում, հա, անկախ Հայաստանի պատմության։ Այսինքն այս մասով ներդրումներ այո արվում են, ինչու շենքային ենթակառուցվածքների մեջ չեն արվում, որովհետև այսօրվա մեր շենքային և գյուղական ենթակառուցվածքները ունեն զարգացման սահմանափակ հնարավորություններ, այսինքն իրենք ի սկզբանե արդեն իսկ տեղահարված են որոշակի աշխարհագրական դիրքերում, ու ըստ էության դա չի մեր խնդիրը, այսինքն մեր խնդիրն է նաև բոլորին մեկտեղել մի տեղ, որտեղ ավելի ակտիվ կխթանվի իրար հետ շփումները, այսինքն միջառարկայական կապերը, ու այդ թվում նաև ներգրավելով հետազոտական ոլորտ նաև երիտասարդ ուսանողների, այդ կնպաստի նաև ուսանողների կողմից գիտական կազմակերպություններում ավելի ակտիվ ներգրավմանը, ինչը նաև մյուս թևից կլուծի արդեն գիտության ծերացման հիմնախնդիրը, որը մեր բոլորի աչքի առաջ տեղի է ունենում, հա։ Մյուսը այդ միջավայրների նկատմամբ ժամանակակից պահանջներն են, որոնք ի սկզբանե բացակայում են այսօրվա շենքային պայմաններում, այսինքն և սրան զուգահեռ նաև մենք խոսում ենք 2030 թվականի մասին, այսինքն ըստ էության մենք խոսում ենք ապագային հարմարացված ենթակառուցվածքների մասին, այսինքն բացառվում է, որ այսօրվա ենթակառուցվածքները որևէ ձևով կարողանանք մենք հարմարացնենք այդ պահանջներին, հա։ Գումարած շենքերի, որոշ շենքերի բնական մաշվածության հարցերը, ինչպես նաև շինարարական և էկոլոգիական նոր նորմերը, որոնք նորից աշխարհը առաջակաշում այդ տեսակի միջավայրերի համար, հա։ Ու սրանից զուգահեռ արդեն հաջորդ ամենաշատ մանիպուլացվող հարցը, թե ինչպես է նախատեսում կառավարել կամ օգտագործել գոյություն ունեցող գույքը և երբ է նախատեսված տեղափոխությունը, հա։ Գույքի մասին բազմիցս տարբեր միջոցներով ու ամենաբարձր մակարդակով հայտարարվել է, որ գույքը չի օտարվում, գույքը այն գույքը, որը որ կլինի կմնա քաղաքում, ինքը աշխատելու է ակադեմիական քաղաք ծրագրի համար ավելի արդյունավետ կերպով, բայց միևնույն ժամանակ գույքի կառավարման համար մենք միջազգային գործընկերների ենք խնդրել, որ մեզ օգնեն այդ գույքի ճիշտ կառավարման մոդելներ մշակել։ Միևնույն ժամանակ գույքը պետք է նաև տարանջատենք, հա, գոյություն ունեն գույքեր, որոնք, այսինքն շենքերի մասին է խոսքը, որոնք իրենցից որոշակի ճարտարապետական ու մշակութային արժեք են ներկայացնում, և որոշ գույքեր կան, որոնք արդեն իսկ մաշված են և ըստ էության իրենցից առանձնապես արժեք չեն ներկայացնում, այսինքն յուրաքանչյուր տեսակի գույքի համար իրենց օգտագործման առանձին շրջանակն է մշակվելու, ու ըստ էության նաև օգտագործման նպատակների շրջանակն է մշակվելու, որովհետև ամենահաճախ մանիպուլացվող ու բազմաթիվ անգամ հերքվելուց հետո միևնույն աշրջան արվող այդ բաները, որ գաղափարները, որ բուհական շենքերը դառնալու են հյուրանոցներ և այլն, ոչ, այդ մշակութային և որոշակի արժեք ներկայացնող շենքերի համար իրենց նպատակային օգտագործման շրջանակը սահմանվելու է, այսինքն ըստ էության պետք է մասնագիտական աչքով նայել, թե այդ շենքերը ինչ որակի մեջ կարող են օգտագործվել։ Մյուս ամենահաճախ
թեր մեկնաբանվող, թյուր մեկնաբանվող դրույթը նա, որ այսօր մեզ հանում են մեր շենքերից, շենքերը վաճառեն, այդ գումարով ակադեմիական քաղաք սարքեն, հետո մեզ կտեղափոխեն այնտեղ, դա տրամաբանական սխալից բացի, ինքը ուղղակի մաքուր սխալ տեղեկատվություն է, ըստ էության նաև հայեցակարգում ֆիքսված է, որ մինչև ակադեմիական քաղաքում տվյալ կլաստերի կամ տվյալ միավորի համար նախատեսված ենթակառուցված ամբողջությամբ պատրաստ չլինի, տեղափոխություն չի սկսվելու։ Այսինքն տեղափոխություն սկսվելու այն ժամանակ, երբ որ տվյալ շինությունը, տվյալ գույքը պատրաստ է ընդունել տվյալ կազմակերպությանը։ Այսինքն ասում եմ, էլի պետք է սա փորձենք ֆիքսենք։ Ակադեմիական քաղաքից դուրս հայս, այս մասով էլ այլ բուհեր լինելու են, Երևանում այլ բուհեր լինելու են, թե չէ, ինչ է սպասում ՀՀ-ում գործող միջպետական և մասնավոր բուհերին, հա՞։ Տեսեք, ակադեմիական քաղաքին զուգահեռ նաև մշակվում է հիմա բարձրագույն գիտության մասին օրենքը, որով նաև նախատեսված է և սահմանվում են ավելի բարձր ստանդարտներ և ավելի բարձր նորմեր բուհական գործունեության համար։ Ըստ էության այն բուհերը պետական, որոնք կտեղափոխվեն ակադեմիական քաղաք, կտեղափոխվեն այնտեղ, այն բուհերը հատկապես մասնավոր և միջպետական բուհերը, ովքեր կորոշեն մնալ և չտեղափոխվել, այս պարագայում գոյություն են ունենալու նոր ստանդարտներ, նոր ստանդարտների համապատասխանության պարագայում, ոնց որ օրենքի շրջանակը այդքանով սպառվում է։ Միևնույն ժամանակ բոլորը գիտեք, որ Երևան քաղաքում այլևս նոր բուհական ենթակառուցվածքներ կառուցելու թույլատվություններ չեն տրվում, այսինքն ըստ էության, եթե տվյալ բուհը որոշել է բավարարվել իր եղած ենթակառուցվածքներով, դա իրենց ցոր սուվերեն իրավունքն է դառնում։ Բայց ամեն պարագայում ակադեմիական քաղաքում մեր ճարտարապետները ցույց կտան, նախատեսված են նաև տեղանքներ, տարածքներ մասնավոր և միջպետական բուհերի համար, ծրված ամբողջ քաղաքով տարբեր կլաստերների հարևանությամբ, այնպես որ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի ակադեմիական քաղաքում այդ գրավիչ լինի ակադեմիական քաղաքը, այդ թվում նաև մեր միջազգային գործընկեր բուհերի համար, տեղափոխվելու համար։ Այսքանը երևի այս մասով։ Մահն, հիմի մարզերի մասնաճյուղերի և մարզային բուհերի մասով հատկապես, այստեղ դեռևս դաշտը բաց է քննարկումների համար, բայց պետք է էլի հաշվի առնենք մի շատ կարևոր բան, որ բարձրագույն կրթություն ասելիս Հայաստանի Հանրապետությունում մենք պետք է հասկանանք նույն բանը, անկախ նրանից այդ բարձրագույն կրթությունը որտեղ է տրվելու, հա՞, մասնավոր բուհում, մարզում, ակադեմիական քաղաքում, թե որևէ այլ ինչ-որ մեթոդով կամ տեղում կամ եղանակով։ Այսինքն այս մասով եթե պետք է ֆիքսենք, որ կրթության մակարդակը դա մեր ուշադրության կենտրոնում է լինելու, այդ մակարդակը վերահսկվելու է մի շարք գործիքների միջոցով։ Միևնույն ժամանակ այսօրվա մեր մարզային բուհերում և մասնաճյուղերում պետք է տեղի ունենա նաև կրթական ծրագրերի վերանայում, քանի որ որոշ ծրագրեր կան, որոնք ըստ էության չեն բավարարում բուհական առաջին մակարդակի որակավորում շնորհող ծրագրերի մակարդակին, այլ միգուցե ավելի շատ ոնց որ քոլեջային մակարդակի կրթական ծրագրեր են արվում, այսինքն այդ ամբողջ վերլուծությունների ու ըստ էության նաև տվյալ մարզուի համար անհրաժեշտ մասնագիտությունների շրջանակը ֆիքսելուց հետո, այդ ամբողջ աշխատանքից հետո կհասկանանք, թե ինչ մոտեցում է ձևավորվելու մարզային բուհերի կամ մասնաճյուղերի վերաբերյալ։ Կրթական բաղադրիչով այս մասով էլ մենք հաճախ խոսվում է այն մասին, որ մենք մոռացել ենք բովանդակության մասին, միայն գույքային ծրագրեր ենք անում, դա ամենևին այդպես չի, հենց զուգահեռ այս գործընթացներին շինարարական, այս ֆիզիկական գործընթացներին, որոնք բավական երկար են տևելու, մեկնարկվել է նաև բովանդակային աշխատանքների փուլը, ու ըստ էության մենք բոլոր կլաստերների մասով ներգրավում ենք մասնավոր մեր մասնավորեմ ասում կներեք արտերկրի առաջատար բուհերից, ովքեր ում հետ միասին մենք փորձելու ենք, այսինքն չենք փորձելու, մշակելու ենք մեր նոր կլաստերներում, վերանայելու ենք այն կրթական ծրագրերը, որոնք մատուցվում են այսօր մեր բուհերում,
Դրան զուգահեռ նոր ժամանակակից կրթական ծրագրեր կփորձենք ներդնել, իրականացնենք մեր բուհերի պրոֆեսորադասախոսական, այսինքն ակադեմիական կազմի վերապատրաստումներ մեր գործընկեր կազմակերպություններում, այսինքն այս մասով ամեն ինչ դեռ արջևում է, այսինքն նորից քննարկումների շրջափուլը սկսվել է, ինքը տրամաբանական շարունակությունը կգնա դեպի այդ ուղղությամբ արդեն, երբ որ առնվազն այս խոշորացման ձևաչափի շուրջ կգանք որոշակի լուծումների, հա, տարբերակների։ Այս էլ շատ կարևոր հարց է, արդյոք վերանայվելու են խոշորացած բուհերի կառուցվածքն ու կառավարման մոդելը, որովհետև հիմնական քննադատությունը այս ամբողջ գործընթացի նաև այն է, որ այսօրվա բուհական կառավարման մոդելի պարագայում խոշորացումները որոշակի օբյեկտիվ, սուբյեկտիվ խոշորացման գործընթացը որոշակի այդպիսի վտանգներ են մատնացուցանում գործընկերները։ Ամեն դեպքում այստեղ անհրաժեշտ նշել, որ նորից այդ նոր օրենքի շրջանակներում նախատեսված է նոր կազմակերպայիրավական ձև, որը ենթադրում է կառավարման լրիվ տարբեր այսօրվա մեր սովորական մոդելներից, հա, լրիվ տարբեր կառավարման մոդել։ Կառավարման մասնավորապես հորիզոնական բաղադրիչն է մեծացվելու, այսինքն տվյալ մեծ կառույցի մեջ գործող տարբեր ստորաբաժանումները, ենթակառուցվածքները ունենալու են որոշակի ինքնավարության կոմպոնենտներ, այդ թվում ներառյալ ֆինանսական ինքնավարությունը, այդ թվում ներառյալ կադրային քաղաքականությունը կազմակերպելու, գիտականների համար դրամաշնորհների դիմելու և ստանալու, և այդ դրամաշնորհները ղեկավարելու ու տենց մի շարք տարբեր էլի գործընթացներ, որոնք էլի այս քննարկումների ընթացքում ևս պետք է աղկվեն, չնայած այս օրենքի նախագծով ևս առաջիկայում կդրվի շրջանառության առաջարկը, հա։ Եվ ևս մի հարց, որ արդյոք խոշորացման և ինտեգրման գործընթացի արդյունքում կնվազեն գիտական վարչական հաստիքները, այս մասում պետքա սկսենք նրանից, որ անկախ ակադեմիական քաղաքից, անկախ խոշորացման ծրագրից, գիտական համայնքի համար նախատեսված համապետական ատեստավորումը, որը տեղի ունենալու 26 թվականին, ատեստավորման չափանիշները հաստատվել են նախորդ տարվա վերջին, բայց այդ չափանիշները շրջանառության մեջ են եղել սրանից մի տարի առաջ, այսինքն բոլորին ծանոթ չափանիշները։ Ըստ այդմ մեր պետական քաղաքականությունը վարվում է այն ուղղությամբ, որ գիտության ոլորտում ներգրավված մեր բոլոր գիտաշխատողները զբաղվեն իրենց համապատասխան տարակարգի, համապատասխան հետազոտություններով, ու դրվում է հետազոտության որակի պահանջ։ Դրանից հետո բոլորով իր պաշտոնում արդեն ատեստարված և համապատասխանում է, բոլորը ողջունված են ակադեմիական քաղաքում, այսինքն այդ ուրիշ մարդկանց համար չի կառուցվում, հա, ակադեմիական քաղաքը։ Բայց միևնույն ժամանակ ակադեմիական քաղաքը նաև երաշխավորելու այնպիսի միջավայր, որը նաև գրավիչ կդարձնի այդ միջավայրը մեր մյուս ծրագրերով, այսինքն ինտեգրման ծրագրեր ենք անում, գիտեք, հեռավար լաբորատորիաների ծրագրեր, այսինքն նաև այդ շահագից շահառու մեր գործընկերների համար այդ միջավայրը կդառնա բարենպաստ։ Միևնույն ժամանակ ակադեմիական կազմի մասով, այսինքն բուհական պրոֆեսորադասախոսական կազմի մասով, ինչպես նշեցի, արդեն նորից վերապատրաստումների մեծ շրջափուլ է սկսվելու, մի քանի տարի տևող, այսինքն այս մասով էլ մենք ունենալու ենք լրիվ վերապատրաստված, մենք էլի բոլորի համար այդ ամբողջ գործընթացը կկազմակերպի։ Ինչ վերաբերում է վարչական հաստիքների մասին, այստեղ տեսեք, ակադեմիական քաղաքը նոր ենթակառուցված կա, լրիվ նոր տրամաբանությամբ ու կառավարման լրիվ նոր մոդելով, ու այս պարագայում ինքը առաջադրում է մեր սովորական աշխատանքների մի քիչ այլ նոր պահանջներ, ու այս պարագայում էլի կոմպետենցիաների հարց է, եթե տվյալ անձը ունի այդ կոմպետենցիաները, որևէ բան չի արգելում որևէ մեկին իր աշխատանքը շարունակել այդտեղ, այսինքն ամեն ինչ այս մասով ինձ թվում է ակնկալիքները նորմալ են, երևի, չգիտեմ, ես վերջի մտահոգության մասին էլ խոսեմ, Մատենադարանի շենքը չենք վաճառում ժողովուրդ, այս երեկվանից ինչ-որ ակտիվ շրջանառության մեջ է մտել, դա չգիտեմ, երևի, որտեղ մենք գիտաժողովանանք, այդ շենքը ենթադրել է, որ վաճառում ենք։ Այսքանը ըստ էության, շնորհակալություն, ձեր ժամանակից շատ վերցրեցի, կներեք, Թոբիասին խնդրեմ արդեն, Carl, Tobias, your turn. Շնորհակալություն.